Բարև ձեզ, հարգելի և սիրելի արցախցիներ, հայրենակիցներ, գաղապարակիցներ, ես ողջունում եմ ձեզ բոլորին Հակոբ ավանքից, այսօր այստեղ եմ և իմ հետ միասին տասնյակ մարդիկ են եկել այստեղ շարունակել շատ կարևոր գործը, վերականգնել մեր վանքը, վանքը դա մենակ շենք չի, Վանքը դա հավատք է, սերը, հույսը։ Եվ ես վստահ եմ, որ մենք ամեն ինչ անելու ենք, որ մեր հասարակության մեջ այդ արժեքները վերականգնվեն։ Այդ արժեքները լինեն մեր հիմքը, ունենալու հույս ապագայի հետ կապված, ունենալու հույս և հավատք, որ մենք հաղթարարելու ենք բոլոր դժվարությունները։ Այսօր այստեղ տասնյակ մարդիկ են Ստեփանակերտից, այս դորակի տարբեր համայնքներից, ես շատ շնորհակալ եմ և ուրախ ենք, որ այդ միասին դուք լսում եք երաժշտությունը, աշխատանքի ձայները, մենք անում ենք այդ գործը իր այդ միասին։ Ամենա երիտասարդը մեր այդ աշխատող երեխան 4 տարեկանը, իսկ ամենամեծ տարիքով 84 տարեկանը։ Եվ դա էլ շատ ուրախալի մեր համար, որովհետև մենք իրար հետ 4 սերունդ անում ենք շատ կարևոր գործ, որ մենք իրար հետ միասին ենք, և սերունդները, և տարբեր խավի մարդիկ, և մենք չենք հուսահատվում։ Այսօր ես ուզում եմ ասեմ, որ մենք ունենք լուրջ մարտահրավերք, և այդ մարտահրավերքը ոչ թե մեր թշնամու հետ կապված դրսի, այլ ներսում իշխող վիճակից։ Եվ ուզում եմ ասեմ իմ անկեղծ խոսքը, մարդուն, որը տանում է ամենամեծ պատասխանությունը այս իրավիճակի համար, դա այսօրվա նախագահ Արա Արությունյանն է։ 6 ամիս առաջ պաշտոնից դուրս գալու ժամանակ ես ասեցի, եթե իսկապես նախագահ պատրաստ է պայքարելու, պատրաստ է դառնալ առաջնորդ և գլխավոր համահատար մեր հայրենակիցների, որոնք գտնվում են Արցախում և Արցախից դուրս Հայաստանում և Սփյուռքում, մենք բոլորս բիրակող կայնենք և ամեն ինչ անենք, որ ինքը իսկապես տանի մեզ առաջ և մենք հաղթարենք բոլոր դժվարությունները։ Բայց եթե ոչ, ես այսօր ուզում ասեմ Հակոբ ավանքից Արայք Արությունյանի, որը տանում է մեծ բեր իր ուսերի վրա, մեծ պատասխանություն և այդ պարտության զգացողությունը, որ ինքն ունի իր մեջ, որ ցավոք սրտի դուք չկարողացաք դառնաք ոչ առաջնորդ, ոչ գլխավոր համահատար, և դա գալիս է ձեր պայլաձևից։ Գիտեք, շատ վաղուց մի հատ շատ հայտնի մարդ ասել է, դուք կարաք խապեք հասարակության մի մասը անվերջ, դուք կարաք խապեք ամբողջ հասարակությունը միաժամանակ, բայց դուք չեք կարող հապեք հասարակությունը անվերջ։ Գիտեք, ես այն մարդկանցից եմ, որ միշտ սովոր եմ, ինչ-որ ես ասում մարդու մեջքի հետևից, պատրաստել եմ ասեմ երեսին։ Երեք հետաքրքիր էր ինձ լսել Արայք Արությունյան, որ դուք մտածում եք Միքայել Բադալյանին, ես ինչ-որ ինֆորմացիա ունեմ, ոչ չարանչում եմ Միքայել Բադալյանին, ոչ ուզում խոսամ նրա մասին։ Ինչ որ ես կուզենամ ասեմ ձեզ, ես կարամ դեմ ասեմ ձեզ երեսին, և ասել եմ շատ անգամ, և ասել եմ այսենց։ Ես վստահ եմ, որ մենք ունենք իրավիճակ, որում մենք մենակ ուժեղանալու ենք։ Ես իրավիճակում մենք ավելավ ենք հասկանալու արժեքը խոսքի, հավատքի, իր նկատմամբ հավատքի դեպի հայրենիք։ Եվ ես վստահ եմ, որ այն բարերը, որ ձեր համար ոչ մի բան չի ներկայացնում, որտեղ դուք հավատում եք մենակ, որ փողով և պաշտոնով կարելի է ամեն ինչը իշխել, դուք սխալվում եք, Արայք։ Դուք սխալվում եք, որ դարձել եք խոսքը ոչ մի բան։ Շաբաթվա սկզբում դուք ասում եք, որ հրաժարական եք տալու ու ձեզ պետք չի համոզել, որտեղ դուք արդեն որոշումը կայացրել եք։ Դա առաջին անգամ չէ, և 8% որ ներկայ էին այդ հանդիպան, մի մասը արդեն չէր հավատում ձեր խոսքին, մի մասը ասում էր կարող այս անգամ իսկապես ինքը ճիշտ է ասում, և դա ցավալի է, որ
Arachin martu hoska, arten chuni havar. Բայց ոչ թե մենակ դուք այդ խոսքը չփայեցիք, որ դուք եք ասել, դες ոչ մեկ չի ստիպել, ու դա պետքի ուրիշ ձև ներկայացնել. Դուք եք որոշել, դուք եք մեզ ներկայացրել այդ որոշումը, որպես արդեն ոչ որ չի փոխվելու, ու դուք այդ որոշումը փոխել եք. Բայց դուք ուրիշ մարդկանց ասել եք, որ դες վերջ ճնշում են գալիս, որ դուք ուզում չեք ուզում դուրս գաք պաշտոնից, իսկ դες ճնշում են, որ դուք դուրս գաք պաշտոնից. Կարո՞ղ դες մարդիկ սխալ են հասկացել. Կարո՞ղ դու տենց չեք ասել, բայց մի բան կա, ուշտ է շուտ, որոնեցնելու են մի սեղանի շուրջ, ու հարցնելու են շատ հարցեր, և պարզվելու է, որ շատ անգամ իրար նկատմամբ թիախորվածությունը, իրար նկատմամբ սուտ խոսքերը, իրար նկատմամբ ատելությունը տարածվել է ձեր բերանից, որտև դուք ամեն անգամ տարբեր մարդկանց տարբեր բաներ եք ասում, և դա անընդունելի է. Դուք չեք ուզում, որ մենք համախմբենք, դուք չեք ուզում, որ մենք դառնանք իսկ ամեն մի բռունցք, և դա ցավալի է, որտև գլխավոր համատար այս իրավիճակում միակ ճամպարը հաղթարելու ամեն ինչը, այլ դարձնել այսպես մեզ բոլորին մի հատ բռունցք. Այո, ես գիտեմ, մենք շատ անգամ շփվել ենք, դուք երկրորդական եք հաշվում սկզբունքները, արժեքները, գաղափարախոսությունը, դուք երկրորդական եք հաշվում մարդկային հարաբերությունները. Ցավալի է, ես մեղքում եմ ձեզ, որտեղ դա դաժան կյանք եք ապրում. Եվ հասկանում եմ, որ դուք ասում եք, նայեք Ռուբեն, անցել է, 10 անգամ խաբել եմ, կուլ են տվել, խոսքը տվել եմ, հետ եմ վերցել, ոչ մեկ ոչ մի բան չի ասել, մարդկանց տարբեր բաներ ասել եմ, տարբեր ձևով պահել եմ ինձ, ով այն ինչ ասել, որտեղ իշխանությունը իմ ձեռն է, փողոցը իմ ձեռն է, ուժայինները իմ ձեռն են, փողը իմ ձեռն է, ինչ կարող անի. Եվ այո, մեծ պատասխանատվություն կա մեր ժողովրդի նկատմամբ այն բոլոր մարդկանց, որ կուլ են տվել ամեն ինչը, որ ձեն չեն արել, թույլ են տվել էլի և նորից դուք անեք ինչ որ անընդունելի է, բայց ես վստահ եմ, որ գալիս է ժամանակ, որ ամեն ինչ իրա վերջ, ինձ թվում է այս վերջին շաբաթը դուք նորից անցաք այն վերջին կարմիր գիծը, որ կար արդեն ոչ թե իմ հարաբերությունը ձեր հետ, ոչ թե այն հարաբերությունները, որ ունեիք դուք ուրիշ մարդկանց հետ, այլ ազգի հետ, և ինչ արեց աշխարազորը, որ մտավ ուժով, ազգային ժողով, ես չգիտեմ, դուք եք ուղերձել, թե դուք եք հրամայել, թե դու տեղակ եք եղել, թե ձեր տեղակալներն են տեղակ եղել ու ասել են դա անեն, թե իրանք տենց են գուշակել, ասել են արել ինչ որ պետք է անել, դա մեկ անընդունելի է, որովհետև դուք քանդում եք պետական ինստիտուտներ, դուք քանդում եք այն պետությունը, որ կառուցել են վերջին 35 տարում, այն լավ թե վատ, շատ մարդիկ, ու դուք դա իրավունք չունեք. Եթեք ես գիտեմ, որ առաջին օրվանից, որ դուք ուզում եք, որ ես դուրս գամ պաշտոնից, իսկ դա դեկտեմբերին ա եղել անցյալ տարի, ոչ թե փետրվարին կամ հունվարին, միշտ անհանգիստ եք եղել, որ ժողովուրդը դուրս է գալու, ես հանել եմ դուրս փողոց, ու ես ասել եմ, ես դա չեմ անելու, ու ես վստահ եմ, արցախցին ա ձեզ հարցնելու, այն ինչ որ դուք արել եք, դուք իրանց պիտի պատասխանեք. Ես իրանց կողք կայնած կնեմ, ես իրանք այդ հարցը չտան, ուրեմն այդ իրանց որոշումն է, բայց ես մի բան եմ վստահ, մենք ունենք սքանչելի, անկեղծ, աշխատող, հայրենասեր, մի քիչ նաիվ, մեկ-մեկ մի քիչ խորամանկ, բայց պատրաստ զոհաբերության ազգ, պատրաստ ամեն դժվարություն տարելու, որ իրանց երեխեք Արցախում մեծանան ազգ, որը դուք թիրախավորում եք, որ դուք կոտրում եք հույս ու հավատը, ես գիտեմ, դուք բացատրում եք, որ դուք ուզում եք, որ զող չնի, որ ամենա փափուկ ձևով, սրան հետ, նրա հետ լեզու գտնելով, մի քիչ խաբելով, մի քիչ բանակցություններով, այս ամեն ինչը ինչ որ ձևով գտնեք լուծում, և կարող է դուք դառնում եք սերտնանի անկեղծ, բայց ճանապարհին այդ բան անելով դուք կոտրում եք մարդկանց մեջ ամենաշատ կարևոր բաներից մեկը, հավատքը իրար նկատմամբ, հավատքը դեպի ազգային արժեքներ, հավատքը դեպի մարդկային արժեքներ, իսկ դա անընդունելի է, որտեղ դա ամենամեծ վնասն է, որ դուք կարաք այսօրվա օրով անեք մեր բոլորի համար, մեր սիրենների համար, դու մենակ չեք դարել, դա ստեղծվել է տասնյակ տարիների մեջ, անարդարության մեջ, և շատ բաներ, որ եղել է և կատարվել է շատ տարբեր մարդկանցից, և մենք իհարկե մեծ մեղք ունենք, որ բոլորս չենք նստել ու չենք փոխել ես իրավիճակը,
Բայց ես վստահ եմ, ես ճգնաժամը մեզ տալիս է հնարավորությունը։ Ես վստահ եմ, որ ես ճգնաժամը տալիս է մեզ հնարավորություն հասկանալ, որն է ճիշտն է, որը սխալը։ Գալ հետ այդ սկզբունքներին, ու այդ սկզբունքների վրա հիմնված մեր գաղափարախոսությունը կառուցել, մեր ազմավարությունը կառուցել, և անել գործը, և վանքը վերականգնել, և հավատքը, և հիվանդանոցը, և դպրոցը, և ապաստարանը, և զենք օգտագործել սովորել, և երեխաներին օգնել, որ իրանք ուսում ստանան, և հղի կանանց տանել հիվանդանոց, և աղքատ մարդկանց օգնություն մատուցել, որ իրանք ծովից չմեռնեն, և ուրիշ շատ բաներ անել, որ մարդիկ զգան, որ իրանք մենակ չեն։ Այսօր ստեղ իր հետ միասին աշխատում են մարդիկ, որ իրանք զգան, իրանք մենակ չեն։ Իր հետ միասին իրանք անում են շատ կարևոր գործ, իրանք կառուցում են հայ Արցախի ապագան իր հետ միասին այսօր, և դա ամենամեծ ուժն է։ Իսկ դու դա չեք հասկանում, ու չեք հասկանալու կյանքում։